Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք բեմադրիչ, արվեստի վաստակավոր գործիչ, դերասան Վիգեն Ստեփանյանին։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, մեր հրավերը չմերժելու համար։ Չէ, ձեզ եմ շնորհակալ։ Տարին սկսվեց համավարակով, հետո անցավ նրան, որ հարվածեցին մեր մշակույթին, եկեղեցու պատմությանը, գրականությանը, լեզվին, ավարտվեց պատերազմով, կապիտուլյացիայով եւ ինչ տպավորություններ ունեք, ձեր կարծիքով սա մտածված էր, թե սխալ քաղաքականության, կադրային քաղաքականության արդյունք էր։ Այդ ասում են, չէ, հին խոսքը կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Կներեք իհարկե, բայց որևէ ենթադրություններ նախ չեմ սիրում անել, առանց փաստի խոսել, ու երևի ըստ էության այդքան էլ կարևոր չի դա, ծրագրված էր, թե ուղղակի բախտի բերմամբ, թե պատահմամբ եղավ։ Կարևորն այն է, թե ինչ ունենք մեր այսօր մեր միակ հարազատ և այրենի երկրում, ուր ենք ասել։ Հասկանում եք, ու խոսել այլ բաների մասին այսօր իրոք շատ դժվար է, բոլորս դարձել ենք հիվանդներ։ Ինձ համար, անձամբ ինձ համար ամենասարսափելին, իհարկե կա և պատերազմի հանգամանքը, և կորոնավիրուսի հանգամանքը, բոլորը կա, ես ոչինչից այդպես ասեմ, հեռու չեմ, առնչվում եմ ամեն օր այդ ամենի հետ, բայց ինձ համար ամենաթերևս սարսափելի 18 թվականին հայտարարված այդ սպիտակ ու սևերը, գնալով դաշտը մեծացավ, դարձանք նիկոլական, ոչ նիկոլական, հիմա էլ էլիտար, ոչ էլիտար, ու էլ չգիտեմ ինչ, ու էլ չգիտեմ ինչ, անջրպետը խորանում է, մեծանում է, իսկ դա ամենավտանգավորն է երկրի համար, հասարակության համար։ Հասկանում եք, հողերի կորուստը շատ դժվար է տանել, պարտությունը էլ ավելի դժվար։ Զոհված տղաների շիմներին խոնարվելը քիչ է, մենք պետք է այնպես կարողանանք ապրել, որ վաղը գանք նույն շիմների մոտ, կանգնենք ու պարզ հայացքով նայենք այդ քարերին ու ասենք, տղեն ջան, մենք ձեր փոխարեն կարողացանք այնպես անել, որ հայի իրոք դառնա հպարտ, չնայած այդ հպարտը խոսքը դարձել է, ցավոք սրտի վարկաբեկվել է, մենք իրոք կարողացանք ոտքի կանգնել, բայց ոչ մի նախադրյալ չկա, ոչ մի պայման չկա, այդ անջրպետը, որ ունենք, այդ անդունդը, որտեղ գլորում ենք բոլորս, գնալով ավելի է խորանում, և մենք դուրս ենք գալիս մեր իսկ դեմ, հայը հայի դեմ իրավունք չունի դուրս գալու։ Երբ որ սկսում են նախընտրական քարոզարշավը, հիշում են մշակույթի գործիչներին, մշակույթի գործիչները սատարեցին նաև Թավշյա հեղափոխության ժամանակ, հետո ստիպված եղան ներողություն խնդրել, որովհետև պատերազմի հետ կապված նրանք կոչեր արեցին, որոնք իրենց կամքով չէ, իրենց խնդրել էին, որ կոչեր անեն, հայրենիքը ձեզ կանչում է տղաներ, բայց իմանալով հանդերձ, որ մենք անպատրաստ ենք այդ պատերազմին, որքանով է ճիշտ այդպես նենք վերաբերմունք ցույց տալ մշակույթի գործիչների նկատմամբ, ինչու պետք է հասնի նրան, որ նրանք ներողություն խնդրեն, նրանք ցանկացել են լավը, չէ՞։ Անպայման, ես դա իմ վրա չեմ կարող վերցնել, որովհետև ես առաջին իսկ օրվանից չեմ ասել ջան Նիկոլ, և շատ շատերի հետ գշտվել եմ, իրարից նեղացել ենք, քանի անգամ ասել եմ, Ստանիսլավսկին, թատերական սիստեմայի հիմնադիրը, մի հատ լավ խոսք ունի, «Նի վերյու, չեմ հավատում»։ Ինձ համար դա վատ թատրոն էր ու վատ դերասան, որի այդ ճղճիմ ձայն է, ճղճղան, չգիտեմ, կապված ձեռքը իր այդ, տենց պատրաստ զոհասերանին պարկելու մի մարդ, որ եկել է ազգը փրկի, ես չէի հավատում այդ ամենի, չէի խոսում, ճիշտ է, չէի խոսում, բայց նաև չունեի ցանկություն քաջալերելու կամ ինչ-որ բաներ ասելու, ցավում եմ, որ ես ճիշտ եմ եղել, շատ եմ ցավում,
Որովհետև այդ հիասթափությունը, որ ապրեցին նույն մշակույթի գործիչները, որին չգիտես ինչու սկսեցին խարանել, սկսեցին վարկաբեկել, ի վերջո մշակութային գործիչը դա նրա որակը որոշվում է իր տաղանդով, չի որոշվում ինչ ասեց կամ ինչ չարեց, հա մարդը հավատաց, հավատաց ու գնաց, հիմա հիասթափված է, ինչ անենք, ջնջենք, ուրիշ մանուները չտակ կունենք, չունենք, նրանք են մեր արժեքը, նրանք են մեր, կներեք այս խոսքի համար, գանձը, ուրեմն գնահատենք այն ինչ ունենք, ոչ թե այ այս ինչ թվականին այսպես ասացի, ուրեմն դու այլևս հայ չես, չկա նման, դա սխալ մոտեցում է իմ կարծիքով, և իրոք գիտեք դրա մասին խոսելը հիմա հավատացեք, ոչ մի օգուտ չի տա, ամենամեծ խնդիրն է, ես չգիտեմ ինչի մասին խոսեմ կամ ինչպես խոսեմ, որտեղ պարզ է ինչի մասին ուրիշ պետք է խոսենք, բայց ինչպես խոսեմ, որ խոսքս հասնի այն մարդկանց, որոնք չգիտեմ ինչ պատճառով, ոչինչ չեն լսում, ոչինչ չեն տեսնում, չեն հասկանում, հենց համար պնդում են իրենց երբեմնի համոզմունքը, որ Նիկոլ Փաշինյանը եկավ փրկեց հայ ազգը։ Ես այդ ազգի կներեք շատ փոքրիկ մի մասն եմ, հա, ու մինչև հիմա չեմ կարող հասկանալ ինչից է նա ինձ փրկել, այդ որ մի արհավիրքից։ Ես իրոք չեմ կարող հասկանալ այդ մարդկանց, հասկանում եք, հասնում է արդեն զավեշտի, հասնում է, ես ինքամ դուք եք լսել, բոլորս լսել եք, Սերժ Սարգսյանը սա արեց, Ռոբերտ Քոչարյանը նա արեց, վաղուց 20 տարի առաջ են ծախել Արցախը, խեղճ տղայի վրա են գցել, է որ 20 տարի առաջ երբ է Քոչարյանը պաշտոնաթող եղել, չեմ հիշում, դա 15 տարի կա, չկա, երևի, հետո ինչ էր, զդաչին էր սպասում, հա, փող վերցրել էր, մանր չուներ, որ զդաչին վերադարձներ, ու դրա համար Արցախի հետ ոչ մի խնդիր չեր գոյանում, հիմնականում հեռավոր գյուղերից են շատ սատարում։ Հասկանում եք ինչ, ցավոք սրտի, դա էլ ունի պատասխան, 2.5 տարի ինչ այդ մարդը նստել է վարչապետի աթոռին, նա կարողացավ մարդկանց համոզել, ընդ որում ունի խոսք, ունի ազդեցիկ երևի ինչ-որ պարագաներ, որոնք ազդում են որոշ խավի վրա, մարդը սիրում է երևի փրկված լինել, այ գրում էր, կործանվում էր, եկավ մեկը ու նրան փրկեց, ախ, հավատարիմ եմ քեզ մինչև կյանքից վերջին շունչ, նույնը ասեմ, ինչից փրկեց, տասեք, հա, ինչից փրկեց, գոնե դավաճանություն չկար, չեմ ասում ամեն ինչ լավ էր, հազար ու մի խնդիր ունեինք, ու ես ասել եմ արդեն դրա մասին, որ առաջին պատերազմից հետո պետք էր նախ եւ առաջ այդ կապիտուլացիայի ակտը դնել Թուրքի առաջ, որ ստորագրեր Ղարաբաղը դարձնել Հայաստանի ինքնավար մարս, այդ դեպքում այլևս հապկ չկար այն ժամանակ, բայց հապկի ստեղծելուց հետո մենք կլնեինք էլ ավելի պաշտպանված, մի խոսքով հազար ու մի միջոցներ ամրագրելու մեր իսկ հաղթանակը, էլ չեմ ասենք բանակը զինելու, մասնագիտական որակը բարձրացնելու և այլ, ինչքանով արվեց, ինչքանով չարվեց, ես զինվորական մասնագետ չեմ, որ հիմա ասեմ, բայց բաց թողումները ակներև էին, բոլորս տեսնում էինք այդ բաց թողումները, ափսոս հետո, և ամբողջ իր քաղաքականությունը, այդ 2.5 տարվա քարոզը կառուցվեց, ախ ինչ բոբո են նախկինները, ոչ մի նորմալ մարդ չկար, բոլորը թալանչիներ էին, բոլորը գողեր էին, բոլորը չգիտեմ ինչ էին, հետո Արցախյան պատերազմի մասնակից գեներալներին սկսվեցին հալածել, ձերբակալել, մարդիկ այդպես փաստեր էին հավաքում, հա, խաղաթղթերի մեջ, իրանց խաղաթղթերի մեջ պետք էին նման երևույթներ, նորից եմ կրկնում, ներսից չեմ եղել,
չոր գիտեմ, չոր տեսել եմ, լսել եմ, կարդացել եմ թերթերում կամ հեռուստատեսությամբ, դա է իմ ինֆորմացիա կամ ինտերնետը, չէ՞։ Բայց ինձ համար հանցավորը նա է, ով դատապարտվում է ճշգրիտ փաստերի վրա։ Ես չեմ կարող հիմա որևէ մի նախկին, չգիտեմ, կամ ներկա, կամ որևէ մեկին մեղադրել մի բանի մեջ, եթե ես փաստերը չունեմ։ Լսել, ժողովուրդը ասում է, հետո էլ ինչ է ասում ժողովուրդը։ Եվ այդ ժողովուրդը, կներեք, հիմա որ եկել ենք, ասել ենք այսօրվան, արդեն կիսված ժողովուրդը, ուր է գնում, ինչին է հարում, ինչին է հավատում, հավատն է կորել։ Հասկանում եք ամենասարսափելին, որ հավատն է կորել, իսկ հավատը միակ պայման է, որ դառնանք նորից միասնական, որ կարողանանք ձեր ձեռքի բռնած դիմակայել այս բոլոր խնդիրներին, ինչ որ բերեց մեզ 2020-ը։ Գերիների անտեսումն էլ, ահա որ… Չէ, ասում եմ, չի երիկի, ոչ մի էջը, ոչ երկու էջը, որ երեք էջը, որ բոլորը սկսեն գրել, դրա համար եմ, իրոք մարդ դառնում է խելագար։ Ես իմ վրա եմ նկատում, իմ մասնագիտությունը բոլորովին այլ է, ես չեմ կարողանում որևէ բան կարդալ, որևէ ֆիլմ դիտել, զգում եմ, որ սկսել եմ չընկալել այն, ինչով զբաղվել եմ 50 տարի։ Չեմ ընկալում, որովհետև իմ ուղեղի մեջ, տեսնես այդ տղեկը ողջ են թե չէ, տեսնես այդ գերիները ինչ վիճակում են։ Ես մտահոգ նստած եմ, իսկ երկրիս պատգամավորը ասում եմ, որ դա շատ, որ մեր գերիները շատ լավ պայմանների մեջ են գտնվում։ Կներեք ռուսերենը, բայց մարազմը ուր պիտի հասնի։ Նման մտածելակերպը շատ վատ ավարտ ունի։ Չէ որ այս ամենից հետո արդեն կոլապս էլ չի, ուղղակի գլորվելու ենք անդուդը։ Հետո ինչ պիտի կանգնենք, ասենք, հայրենիք ունեինք, կորցրինք, որովհետև ունեիք սենց սխալ մոտեցումներ, հա։ Չգիտեմ, ես ինքս ինձ հետ եմ անընդհատ վեճի մեջ, հասկանում ես, ինքս ինձ եմ ուզում համոզել, որ չէ, չի կարելի հանձնվել, պետք է դիմակայել, բայց ուժերն էլ արդեն անվերջանալի չեն, հոգնում ես, հիվանդանում ես, ուղեղդ արդեն չի ընկալում, գտնել այն ճիշտ խոսքերը դժվար է դառնում։ Ձեր կարծիքով ճիշտ էր Նիկոլ Փաշինյանի եռաբլուր գնալը եւ ժողովուրդը դեմ էր։ Ճիշտ էր, սխալ էր, ես դրա մասին ճիշտ ասած չեմ մտածել, բայց եթե մարդ գիտի, որ նրան չեն ընդունում, եթե գիտի, որ սկավոր մայրերը սպասում են իրեն, որ կանգնեն ու բողոքի ձայն բարձրացնեն, չէ՞ որ նա տեղյակ էր, ոնց չի վերկացել առավոտ, մտածել ինչ անեմ, գնամ եռաբլուր, ամեն ինչին նա պատրաստ էր, բայց համառորեն ուզեց գնալ։ Եվ հետո, կներեք, այդպես են գնում եռաբլուր, որ ինչ որ մի մարդկային բազմություն կես ծապտա, գորա Նիկոլ վարչապետ, ուրիշ մի բազմություն կես դիմավորի և գորա Նիկոլ դավաճան, դրանից ներքև էլ ինչ կա, ում էր պետք այդ տխրահրճակ շոուն, որ սարկեցինք ի խայտառակություն մեզ ամբողջ աշխարհի առաջ։ Ռուսաստանում լեցին մարդիկ ունեմ, ասաց, ձեզ ինչ ա կատարվում ձեզ մոտ, Ամերիկայից, ու չգիտեմ, բոլորին կարևոր չի որտեղից, հայկա ամեն տեղ, բայց ընկալում աշխարհի, նրա ինչ որ կատարվեց եռաբլում, մեզ չգիտեմ, արդեն իջել էինք, էլ ավելի ներքև իջեցրեց, մեզ ուղղակի խայտառակեց, ստորացրեց, քանի կոպեկ արժեր էր գնալը, որ պիտի պատահական մի գերեզմանին, չգիտես ում գերեզմաննա, անուն ազգանունն էլ երևի չէր կարդացել, մի ծաղկեփ ուժ դնես ու փախնես այդ զոնտիկների տակ։ Գիտեք ինչ,
68 տարի ապրում եմ Երևանում։ Երևանցի եմ։ Ու մեծացել եմ ոչ այդքան բարեկիրթ թաղամասում, Կոնդում։ Ամեն ինչ գիտեմ, ամեն ինչի հետ մասնակցել եմ, ամեն ինչի մեջ մտել եմ, դուրս եմ եկել, կռիվեր եմ արել, ծեծել եմ, ծեծվել եմ, ամեն ինչ եղել եմ կյանքում, ես տղա եմ, կոպիտ ասած։ Բայց տղամարդու պատիվ, տղամարդու խոս, տղամարդու կեցվածք փոքր տարեկից, ոնց որ դաստիարակել են ինձ, թե տունը, թե ծնողներս և թե փողոցը, մինչև հիմա ինձ հետ է։ Այսքանից հետո դու ո՞նց ես դուրս գալի, դուրս գալու ժողովրդիդ խոսես։ Դու ո՞նց ես անցնելու փողոցով, դու ո՞նց ես կանգնելու կոկեցվածքը որն է լինելու, որպես երկրի ղեկավար դու ո՞նց ես ներկայացնելու քո երկիրը միջազգային հարթակներում։ Դու այդ պատիվը, այդ հարգանքը ինքդ քո նկատմամբ լրիվ ես կորցրել, ինչի դիմաց։ Ոստիկանները երբեր մշտում էին Սևազգեստ Մայրիտին, դա էր ահավոր այդ երաբլուրում։ Գիտեք, առաջի ալիքը, որ բարձրանում է ցանկացած մարդու մեջ, ուզում ես ասել, ոստիկաններ, ես ինչ եք անում։ Լավ, հասկացանք, սպա եք, զինվոր եք, հրաման եք ստացել, բայց դուք էլ եք չեք գիտակցում, ինչ է այսօր երկրում կատարվում, դուք էլ եք չեք տեսնում, դուք էլ եք չէ լսում, ինչեր են ասում այդ խեղճ կանայք, զավակ կորցրած կանայք, ինչեր են վանկարկում, լսում եք, չէ, ոչինչ ձեր մեջ չի շարժվում։ Ես իրավունք չունեմ որևէ մեկին մեղադրելու, և շատ լավ գիտեմ, որ ոստիկանների մեջ բազմաթիվ մարդիկ կան, որոնք այն որ ասում են դանակը ոսկորին է հասել։ Բայց մյուս կողմից էլ երդում են տվել, պարտք են կատարում, ուղղակի ինչու միջոց է պետք այդ տղերքին հասնելու համար և ասելու տղերք, մասնագիտություն, չգիտեմ, կրթություն, դաստիարակություն, մի կողմ դրեք, ինչ ազգությամբ, որտեղ եք մեծացել, հայ եք, չէ, վերջապես։ Մի քիչ ինքները ձեր առաջ ազնիվ եղեք, դուք որ ձեռները ոլորում եք այդ խեղճ տղայի, ինչի համար, որ գոռում է Նիկոլ Դավաճան, ազգն է գոռում արդեն։ Չեմ ուզում, նորից եմ կրկնում, որևէ մեկին մեղադրել, բայց հազար անգամ դողներից կանայք ունեք, չէ, ընտանիքներ, երեխաներ։ Ձեր երեխաներն են ձեր փոխարեն վաղ պատասխան տալու։ Ձեր երեխաների դասընկերները դպրոցում է, չգիտեմ, որտեղ է, բուհում է, գիտեն, չէ, որ դուք ոստիկանի, որ ձեր հայրը ոստիկան է, ճանաչում են երևի, եղել եք ձեր ընկերոջ տանը, հետո ձեր երեխան ո՞նց է ձեզ նայելու, չի ասելու, այ հայր, լավ, ուրիշ բան չունեիր անելու, իհարկե կարգ ու կանոնը պետք է, իհարկե իրանք դրան են կոչված, բայց ինձ համար երևի այդպես էլ կմնա անհասկանալի այդ պատնեշը, որ սարքեցին երկուսի մեջ, այդ հրմշտոցը, այդ խայտառակությունը, սա մեր ազգային խայտառակությունները, ոստիկանությունը, մյուսը, մի կողմ դրեք, ամեն մեկն ինքն իր համար, մարդ այդպիսին է, մարդ ինքն իրեն փորձում է գոնե արդարացնել, ուրիշ ինչ պիտի անի, լավ հրամաներ, չգիտեմ, մեր ղեկավարը կամ մեր կամանդիրը ասել էր, սպես արեք, հեմպես արեք, դե ինչ կանգնեի բոլորի մենակս դառնայի չկատարող կամ հակադրվող, հասկանում եմ, բոլորին էլ եմ հասկանում, բայց չգիտեմ, ես երևի հին մարդու պես եմ մտածում։ Առողջ եք դատում, հին մարդու պես չի մտածում։ Ես պատիվը շատ բարձր եմ, միշտ համար եմ,
Ես էլ եմ սպա։ Իմ առաջի կրթությամբ ես ավարտել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտը, հետո ծառայել եմ բանակում, այդ հավաքի կարճ էր ավելի ոչ 2 տարի, ստացել եմ ավագ լեյտենանտի կոչում, հետո կանչվել եմ նորից 3 ամսով, ստացել եմ կապիտանի կոչում, ու այդ պատասխանատվությունը, որ ես գրում էի միշտ, որտեղ մենք վզվոդի ուրեմն հրամանատարներ ենք եւ այլ եւ այլ, դա միայն իրավունք չի, դա նաեւ պարտականություն է, չէ՞, դու պատասխանատու ես այդ մարդկանց համար, ու եթե քո մեջ այդ սպայի պատիվը կա, գոնե ինքդ քեզ համար դա պահի, քո ընտանիքի համար պահի, չէ՞ որ քո երեխան քեզնով հպարտանում է, մի արա այնպես, որ նա հիասթափվի։ Ես, գիտեք ինչ, ճիշտ հասկացեք, երբեք ինձ թույլ չեմ տա մեղադրել կամ որևէ վատ խոսք ասել, նույն ոստիկանի ասեին, ես ուղղակի խնդրում եմ, որտեղ նրանք իմ ընկերներն են, իմ եղբայրներն են, իմ զավակներն են, ինչ տարբերություն ազգուն, ազգանունը կամ այլակի կապերը, հայորդիներ են, խնդրում եմ, հասկացեք ի վերջո, մենք այսպես կարող ենք կորցնենք հայրենիքը, դուք ինչ եք հետո պաշտպանելու, ինչ փողոցներով եք մանգանու և սուլելու կամ չգիտեմ կարգ ու կանոն պահպանելու։ Հավատում եք զուգադիպություններին, որ Թուրքիայի դրոշի օրը ստորագրվեց պայմանագիրը։ Չէ, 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 ես հեքիաթ, ամեն ինչ գծագրված էր։ Այսօր է Նժդեհի մահվան օրն է, Սյունիքում արդեն Ադրբեջանի դրոշն է։ Այն Նժդեհ ասեցիք, ես քանի օրը պատահական, այսպես հերոստացիցի սիրալ չեմ, մանավանդ այդ ֆիլմում ես էլ եմ նկարվել, շատ պատահական անցնում է ու դրան ես։ Հետո այսօրվա մասին է, այսօրվա մասին է։ Ես առաջ շատ էի Նժդեհ կարդում, և երբ որ աշխատում էի իմ դերի վրա, և հետո, հիմա ցավոք իրոքի վիճակի չեմ կարդալ, որևէ բան, բայց ունեցել ենք, չէ՞, մենք մեր ազգի մեջ մի մարդ, որը մեր մայրենի լեզվով կանխագուշակել է բոլոր այս սարսափելի դեպքերը, որը ստեղծել է տեսություն, որով հայը մնում է հայ, Սյունիքը նա է պահել, ով է պահել, ինչի համար, որ այսօր մենք սկսենք զիջել, տալ, հանձնել, գոնե ունեցեք ձեր մեջ Գարեգին Նժդեհի ոգին, նրա խոսքը, չեմ ասում բոլորը հիշեք, չեք հիշել, միևնույն է չեք հիշել, բայց գոնե բացեք մի հատ, նայեք այդ մարդը ինչ էր ասում, գիտեք այս ընդհանուր այնքան մեծ գունդ է, որը գնալով ցավոք մեծանում է, որ շատ հաճախ այդ ամեն ինչի մեջ մտնել ուղղակի ցավալի է, կա մի պարզ ճշմարտություն, երբ կորչում է հավատը, հավատը երկրիտ նկատմամբ, չեմ ասում Պողոսի, Պետրոսի կամ որևէ մի անձի, երկրիտ նկատմամբ, մարդկանց մեջ դա է, և պատճառն այն է, որ շատերը հայրենիք և ինչ-որ մի ազգանուն հավասարության նշան են դնում, ոչ, մարդը միևնույն է, անցողական է, գալու է, գնա, շատերն են եկել ու գնացել, հայրենիքը մնայուն է, դու ինքդ քեզ պիտի զգաս հայրենիքի պաշտպան, հայրենիքի ծառա, հայրենիքի որդի, հայրենիքի տեր անկախ, ոչ թե որևէ մեկի հորդորով, այլ քո ապրած կյանքով, քո ստեղծագործությամբ, քո նվիրվածությամբ, հայրենասիրությամբ, հիմա չսկսեմ ինչ-որ խելոք-խելոք բաներ ասեմ, բայց այլ ընտրանի չկա, քո մեջ դա պիտի լինի, ուղղակի պիտի լինի, մի կանգնի ու ասա, ես հայրենասեր եմ, մեկա ոչ ոք, ոնց որ ես չէի հավատում, հա, ժամանակ, ու անիմաստ այդ գորոց կանչոցները, դու ուղակի ապրիր այնպես, ինչպես թելադրում եք կեզ քո խիղճը, քո առաջի քրիստոնյա լինելու հավատը,
Այդ խաչը եթե ունես կրծքիդ խաչ։ Ինչպես է թելադրում քեզ քո դաստիարակությունը։ Քո այն հողը, որի վրա ծնվել ես, որի մեջ իջնելու ես ավել։ Տեսանյութ համացանցում կա, որտեղ Նիկոլ Փաշինյանը մտնում է Սյունիքի եկեղեցի եւ Տեր Հայրը չի թողում, որ համբուրի ձեռքը։ Դա ես չեմ զարմանում։ Չեմ զարմանում, որտեղ Տեր Հայրը Աստծո ծառան, որտեղ այնուամենայնիվ իր հոգևոր կապը Աստծո հետ, այլ կերպ չէր կարող իրեն որևէ բան թելադրել, հասկանում եք, Աստված ու հայրենիք, այդ երկու գաղափարները անջնջելի պիտի դառնան յուրաքանչյուր հայի համար, որտեղ ուզում է նա ապրի, ինչով ուզում է նա զբաղվի, հասկանում եք, Տեր Աստված ու հայրենիք, դա է, Տեր Աստված այսինքն հավատ, հավատ, իսկ Տեր Հայրը, եթե դա չաներ, հետո ոնց էր մոտենալու մատուռին, կամ Հայր մեր ասեր, ոնց, չգիտեմ, համենայն դեպս մեր եկեղեցականները, կարողանում են դեռ պահել իրենց մեջ այդ ուժը դիմադրելու դրսի թշնամում, որտեվ ներսում նման մարդ ես չեմ պատկերացնում, դա դուրս է, որտեղ եթե չգիտեմ։ Միանում եք այն կոչին, որ վարչապետը պետք է հեռանա։ Դա կոչել չի, դա այսօրվա մեր ապրելակերպի անհրաժեշտ պայմանն է և դրանից հետո միայն մենք կարող ենք փորձել ոտքի կանգնել։ Անկեղծ եմ ասում, Վազգեն Մանուկյանի կոչին, երբ որ նա մինչև այս ազգային փրկության ժողով ստեղծելը, ինտերնետում, Facebook-ում դիմեց Փաշինյանի հրաժարականի պահանջով, ես առաջիններից էի, որ միացա։ Չճանաչելով Վազգեն Մանուկյանին անձամբ, այսինքն, իհարկե գիտեմ, մարդը արդեն ճանապարհ անցած, կայացած, գաղափարներ ունեցող, ոչ թե ինչ-որ մեկի թելադրանքով ապրող, մարդը գտավ, որ դա է ճիշտ քայլը, նոր-նոր էր բարձրանում այդ ալիքը ու ես միացա։ Գիտեք, որն էր սարսափելի։ Երանի մեկը գրեր, սխալ ես անում, որովհետև ու չգիտեմ ինչ, կամ այ վերջապես առաջի մոտ 10-12 կոմենտները ամենաստոր, ամենացածր որակի հայհոյանք էր։ Ընդ որում, առանց նայելու ով ա մարդը, ինչ ա մարդը, հեր, մեր, քույր, ընտանիք, երեխա, ամեն ինչ խառնել էին իրը։ Ես ճիշտ է, ժամանակին տենց որ լինում էր բան, նեղվում է, ինչ-որ ջղայնանում է, հարհամարեցի, ուղղակի ջնջեցի, ոչ էլ անտեսեցի, բայց պատկերացնում եք, ես դա ոչ թե իմ մասին է իմ խոսքը, ոչ, որակի մասին է, եթե սա է մեր իշխանության որակը, ֆեյքով հայհոյել ընդդիմախոսներին, իրենք նախ իշխանավոր իրավունք չունեն կոչվելու, հասկանում եք, սրան ինչ կարել է ավելի ավելացնել, դրա մասին երբեք իդեպ չի ասվել, դու գիտեք, որ հայ լեզվի մասին օրենքում գրված է, որ հատկապես պաշտոնատար անձինք, նրանք, ովքեր պաշտոնյա են, առավելվես բարձր պաշտոնյա, իրավունք չունեն մայրենի լեզուն աղավաղելու, խոսելու ժարգոնով, ասֆալտին փռեմ, պատորին քսեմ, չգիտեմ, սբաղեմ, դու… Այսինքն, այնքան է ամեն ինչ դառնում անմակարդակ, այնքան է ամեն ինչ հասարակականում դուր գալու համար, հա երեւ ինձ, տղեն ջան, ես ձեզանից մեկ դեմ տամ խփեմ, ապե աշկահանեմ,
հայերեն ենք գործնում, արդեն մենք խոսում ենք շատ վատ, հենց մեր Հայաստանում, շատ կառուցում ենք նախադասությունը շատ վատ, միտքը, տրամաբանությունը կորել է, գիտությունը, գիտությունն եմ ասում, կրթությունը ասել այնքան ցածր մակարդակի, շատ այնքան բան կա շտկելու, այնքան բան կա ուղղելու, այնքան բան կա մարդկանց մեջ արտնացնելու, որ ինչքան ես հաստատ դա չեմ տեսնի, որքի այդքան չեն ապրում, բայց ձեր ասուս են, ես հիմա ինչ որ ասում եմ, ինձ համար եմ ասում, դրա դիմացից պաշտոն են տալու կամ փող են վճարելու, երբեք, երբեք ես այնքան հեռու եմ այդ ամեն ինչից, չեք պատկերացնում, բայց եթե ես ասում եմ, պատճառը իմ սրտացավ լինելն է, որովհետև ես չեմ կարող ջնջել այն մեղմ ասած սատարողներին, որովհետև իրանք էլ են հայ, իրանք էլ են Հայաստանից, իրանք չեն եկել Գոնդուրասից ու նենց ժամանակավոր հայ դարձել, որ պաշտպանեն վարչապետի աթոռը, նրանք էլ են հայ, իմ հայրենակիցներն են, ես պարտավոր եմ որպես ավագ սերնդի ներկայացուցիչ սիրել նրանց, կրթել, փորձել բացատրել, գոնե խոսքով հասնել ամեն մեկի ուղեղին, բայց ես մեղավոր չեմ, որ ուղեղը թողնում են սառնարան մեջ ու դուրս են գալի փողոց գոռալու համար։ Որ կազմակերպել էին գերիների փրկության համար Հրանտ Թուխացյանը, Մհեր Մկրտչյանը, մի խումն ասում էր իրենց պիարի համար են, մի խումն ասում էր աթոռակռիվ է, բայց ինչ ունի Հրանտ Թուխացյանը պիարվելու, երբ որ ինքը արդեն ճանաչված մարդ է, ինչու մենակ Հրանտ Թուխացյանը կամ Մհեր Մկրտչյանը եւ մյուսները Արամոյին տեսա այնտեղ, չէ, մենք բոլորս այնտեղ էինք, մի րոպե, բայց դա է հետաքրքիր, բոլորի կարծիքով մենք պիարի մասին ենք մտածում, բայց մենք պիարի մասին չենք մտածում, Հրանտի ինչին ա պետք դա, ինչ պիար, մարդը ուզում ա մի բան արածալի, հասկանում եք, չի կարող մարդ, նորմալ մարդը, մանավանդ Հրանտը, որին շատ լավ գիտեմ, քանի տարի ի վեր, որ ուղղակի անհանգիստ է, որ ուղղակի հիվանդ է եսօրվա մեր բոլոր խնդիրներով, չի կարողանում հանգիստ նստել, ինչ որ մի բան ինչ ձեռից գալիս է, գա, անի, նա գիտի, որ ժողովուրդը սիրում է իրեն և իրավմամբ է սիրում, փորձի գոնե գոնե դիմել դեսպանատներ, ինչ որ չգիտեմ գրություններ հանձնել, պահանջներ ներկայացնել, դա դարձնում են բան, կամ աթոռակրիվ կամ պիար, ինչ աթոռակրիվ, կներեք, այդ Հրանտի աթոռը իրանց տան աթոռն ա, այդ Հրանտը որտեղ ա, չգիտեմ, բազմել գային, որ մենք չգիտեի, Մհեր Մկրտչյանի աթոռը իր թատրոնի աթոռն ա, որ նա զբաղեցնում է որպես թատրոնի գեղարվեստական ղեկավար, իրան ուրիշ աթոռ ինչին ա պետ, ինքը լրիվ բավարար ա այդ ամեն ինչով, ու հիմա եթե ես ասեմ, իմն էլ, իմ տան աթոռն ա, ես որևէ ուրիշ աթոռ չունեմ, չեմ ունենում, բայց գիտեք ինչ էր եմ լսել, էլ փող եմ ստացել, սպասարկում եմ ընդդիմության շահերը, Աստված իրենց, ավելի հիմարություն, մի գուցե Փաշինյանը իրենց սպասարկել, ռուսերեն ասում են каждый понимает меру своей спорчести, հեսա, չգիտեմ, չեմ ուզում դրա մասին խոսել, կներեք, ես համենայն դեպս փորձեմ մնալ ինչ-որ մի մակարդակի վրա, որտեղ իջնել, հավասարվել, փորձել այդ մարդում բացատրել, որ 50 տարի մի ձևով ապրած մարդը, հենց 51 երրորդ տարին այլ կերպ չի կարող ապրել, նա արդեն կայացել է։ Իրանք միգուցե սիրում են սելֆիներով ցուցադրական ներկայանալի մարդկանց, գիտես ինչ, ես չնայած արդեն ասացի, իհարկե ամենից հեշտն է ասել, թե լավ է, այնով ա, որ ես նրա մասին մտածում, բայց ես չեմ կարող ինքս ինձ հակառակ գնալ, նույնիսկ այդ մոլորված, այդ խափվածը, այդ կույրը, այդ խուլը, որը չի հասկանում ինչ է կատարվում,
որ ուղակի եկել է մեջտեղ եւ ինձ չորբաները բողոքում գոռում եթե ես կարող եմ իրան բացադրել իրականությունը ես պարտավոր եմ դա անել հա որովհետեւ թերևս իր հետ ոչ ոք երբեք լուրջ չի խոսել թերևս նա մեծացել է ինձ 60-երորդ դիրքերում հիմա իրան 2.5 տարի ասում են տերը դու ես Ու մի օր արտնացել եմ հավատացել արա տերը ես եմ։ Բա ինչի՞ մի բան չեմ ասում։ Հասկանում եմ։ Այ այդ։ Մտնում է ամանորը, երեխան ամեն դեպքում մնում է երեխա, չի հասկանում այդ իրավիճակը, սուքը։ Եվ թող չհասկանա։ Նոր ինչ ներկայացումներ եք նախապատրաստում։ Նոր երեխաների համար։ Նոր անելու կարծում եմ հիմա միջոցներ չկան։ Ընդտեսական հարցերը շատ բարդ են։ Ժամանակին ես արել էի Կամերային պետական երաժշտական թատրոնում Նվերդը մեր պապիկի ներկայացումը, այս տարի որոշեցին կրկնել, ես հիմա փորձից եմ գալի և սիրով համաձայնվեցի։ Պարոնյանի անվան թատրոնում էլ ժամանակին իմ գրած և Հակոբ Ղազանչյանի կողմից բեմադրած Բրոնյան երաժիշները նոր տարվա որպես ներկայացում խաղալու են այնտեղ, հեղինակը ես եմ, պիեսի, բեմադրությունը Հակոբինն է, այսինքն ինչ որ վերաբերում է երեխեքին, մենք միշտ պատրաստ ենք երեխեքի համար ինչ որ բան անել, նույնիսկ այդ ցավը սրտներում դեր չի բուժվել, չի սպիացել, կապ չունի երեխեն, պտի ժպտա, երեխեն պտի ծիծաղի, Երեխեն պիտի ստանա Նվերդը մեր պապիկից, այնպես ինչպես եղել է, այդպես էլ պիտի շարունակ։ Եվ ես այս տարիքում անգամ հիշում եմ, երբ փոքր էի, հայրիկիս հետ ոնց էին գնում շուկա, 2 տոննա ծառ առնում, որ մեր հարստաղը բարձր է, այդ 2-ից պապան 1-ն էր սարքում, ոնց էինք ամբողջ ընտանիքով զարդարում, Եվ անհամբեր սպասում, երբ կգա գիշերվա 12-ը, որ նվերները ստանան։ Այդ հեքիաթը չի կարելի կորցնել, չի կարելի կոտրել երեխայի մեջ։ Եվ Աստված դա այդպես է շարունակվում։ Իսկ մենք մեծերս այդքան ուժ կորով գտնենք մեր մեջ, մեր բազմիցս կոտրած մեջ կշտկելու։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրներ բեմադրիչ, դերասան, արվեստի վաստակավոր գործիչ Վիգեն Ստեփանյանը։